Այս շաբաթ Փաշինյանի ու Ալիևի հետ հեռախոսով զրուցելուց հետո ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը հայտարարել է, որ հնարավորություն կա խաղաղության պայմանագիրը ավարտին հասցնելու։ Ես կարծում եմ, որ կա հնարավորություն, չեմ ուզում չափազանցնել, բայց իրականում դա խաղաղության համաձայնագիրը ավարտին հասցնելու հնարավորություն է։ Բլինքենը չորեքշաբթի ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի լսումների ժամանակ է խոսել այս մասին, պատասխանելով հանձնաժողովի նախագահ Մենենդեսի հարցին, թե որքանով է արդարացված ԱՄՆ շարունակական աջակցությունն Ադրբեջանին, հաշվի առնելով, որ այդ երկիրը ագրեսիվ քաղաքականություն է վարում հայ ժողովրդի նկատմամբ։ Միացյալ Նահանգների վարչակազմը $700,000 է տվել Ադրբեջանի զինվորականների միջազգային ռազմական կրթության համար։ Ինչու Միացյալ Նահանգները պետք է վճարի ագրեսորի ռազմական կրթության համար, որը հարձակվում է իր հարևանների վրա և ոտնահարում իր քաղաքացիների իրավունքները։ Բլինքենը նշել է, որ Ադրբեջանին օգնելու համար պատճառներ կան։ Դրանից մեկը նրանց ուժեղացումն է, մեր և ՆԱՏՕ-ի ուժերի մեջ գործակցության անխափանությունը։ Նրանք երկար սահման ունեն Իրանի հետ, որը պաշտպանության կարիք ունի։ Այս պահին կարծում ենք նրանց որոշ սպաների արևմտյան կրթությունը, գուցե նաև կողմնորոշումը բարձրացնելն օգտակար է։ Բայց Միացյալ Նահանգները աշխատում է Հայաստանին ու Ադրբեջանին խաղաղության հասցնելու համար, հայտարարել է Էնթոնի Բլինքենը, նշելով, որ խաղաղության պայմանագրի տեքստը Մյունխենում քննարկել են Փաշինյանի ու Ալիևի հետ, Վաշինգտոնում հայ ու ադրբեջանցի արտգործնախարարների հետ։ I expect that they'll come back. We've worked. Ես սպասում եմ, որ նրանք հետ կգան։ Մենք աշխատել ենք տեքստի վրա։ Այնպես չէ, որ մենք դա ենք պարտադրում Հայաստանին։ Մենք այսպես արձագանքում ենք Հայաստանի մեծ ցանկությանը, տեսնել թե ինչով կարող ենք օգնել իրենց համաձայնության հասնելու համար։ ԿՊ-ական պաշտոնյաները դժվարանում են պատասխանել, թե ինչ նկատի ունի Բլինքենը, ասելով, որ հնարավորություն կա խաղաղության պայմանագիրը իրականություն դարձնելու։ Իրենք հենվում են հայ պաշտոնյաների հայտարարությունների վրա։ Մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ, մեզ համար առաջնային պետք է լինի մեր պաշտոնյաների դիրքորոշումները, առայն թե իրենք ինչ են պատրաստ ստորագրել։ Ըստ իրենց ունեցած տեղեկությունների Երևան-Բաքու խաղաղության պայմանագիրը դի պատրաստ տեքստ չկա։ Անհամաձայնություններ կան կողմերի դիրքորոշումներում, չնայած Հայաստանը փորձում է փոխել իր մոտեցումները։ Մենք փորձում ենք լինել կարուսողական, ելնելով Հայաստանի Հանրապետության պետական շահերից եւ մոտարկել, հա, մեր մոտեցումները տարբեր հարցերի շուրջ, բայց ինչպես գործընկերս նշեց արդեն, այս պահին հողի վրա Ադրբեջանը, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է ագրեսիվ ապակառուցողական ռետորաբանությունը։ Իսկ երբ կա էսկալացիայի վտանգ, առոչինչ է դառնում համաձայնագիրը, հիշեցնում է Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Պարոն Բլինքենը լավ կլինի նաև անդրադառնա միջազգային պայմանագրերի Վիեննայի կոնվենցիային, որով սևով սպիտակի վրա գրված է, որ սպառնալիքի կամ դրաս ու անմիջական գործադրման պայմաններում ցանկացած համաձայնություն առ ոչինչ է։ Ցանկացած պայմանագիր, որ կհամաձայնեսնեն կողմերը, պետք է վավերացվի ազգային ժողովում, նկատում է Հայաստան խմբակցության ղեկավարը, թեև Օհանյանը Ադրբեջանի վարած քաղաքականության մեջ խաղաղության տանող քայլեր չի նկատում։ Ամեն դեպքում ինչ որոշում են իրենք ընդունեն, ինչ առաջարկությունները երկկողմանի լինի, պետք է գան այստեղ ներկայացնեն մեր հանրությանը եւ հավանության արժանանա այդ փաստաթուղթը։ Ըստ ԿՊ-ականների, իրենք ոչ ռուսական, ոչ էլ արևմտյան առաջարկները չեն կատարում, իրենք սեփական առաջարկներն են ներկայացնում ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Միջնորդ ըստեյության չկա, մենք ասացինք, որ ըստեյության գործընթացը երկկողմ է, այսինքն ներկայացում են առաջարկներ մի կողմից, մյուս կողմը արձագանքում է եւ հակառակը։ Անկախ ամեն ինչից, փակուղային չէ իրավիճակը ըստ իշխանական պատգամավորների, թեև բարդ ճանապարհով են գնում։ Իրիտ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Իլենա Պողոսյան, Հայլուր։